Մխիթարյան, պարոն Մխիթարյան։ Ուրեմն Արցախը հանձնել են ձեր հաղորդման սկզբում գովացած նախագահները։ Այն ժամանակ, մի կընդհատեք, դուք որ խոսում եք, ես չեմ ընդհատել։ Մի խանգարեք, իր մի րոպեն։ Տեսեք, դուք որ խոսում եք, ես հարգանքի ցուցաբերում, պահանջում եմ, որպեսզի քվե հարգես։ Չես կարող դու ինձ չհարգես։ Հանգիստ ուրեմն լսե ինչ կսեմ։ Չէ, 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 սպասեք, մի րոպե։ Արդեն ճիշտ Պարոն Մինասյան, մի րոպե։ Դուրս գալ կա, քաղաքում բան կալ կա, Պարոն Մինասյան, մի րոպե։ Դե ուրեմն ուշադիր լսեք, քեզի ինչ կսեմ։ Հարգեք գյումրեցիներին։ Երբ որ գյումրեցիները, գյումրեցիները Հայաստան էր եւ հետո հանձնեցի։ Հիմա Արցախը երկուսի միկրոֆոնը խնդրում եմ անջատեք, բայց ձեր միկրոֆոնը անջատված է։ Երբ որ գյումրեցիները փող կտային, որ Ղարաբաղ չծառայել, դու Ռոբերտ Քոչարյանի դու Պարոն Մինասյան, Ղարաբաղը եկան վատ տեղ էր, որ գյումրեցի գումար պիտի վճարեր, որ չէր ստացա։ Դու այդքանը Պարոն Մինասյան, Պարոն Մխիթարյան, Պետք է հարգենք բոլորին։ Մի րոպե, պարոն Մխիթարյան, մի րոպե, Գյումրեցիների հանդեպ դու հարգանք Պարոն Մինասյան, լռեք, Պարոն Մինասյան, մի րոպե, մի րոպե, մի րոպե, լսեք, ես իմ անազգանք, լսեք։ Դուք մի րոպե խոսացիք, ճիշտ է։ Ասացիք ինչ ուզում եք, ճիշտ է։ Հիմա իր մի րոպեն է, մի ընդհատեք։ Հարգեք բոլորին։ Բայց սուտ է խոսում։ Պարոն Մխիթարյան, հետո Այսինքն կարող է սուտ խոսել։ Իր մի րոպեն է։ Կարող է սուտ խոսել։ Կարող է սուտ խոսել։ Ինչ ուզի իր մի րոպե, կարող է ասի, կարող է սուտ խոսել։ Դուք ստորագրել եք հարգելու Պրագայում բոլորին իր իշխանությունը ճանաչել է Արցախը։ Ընդհանրապես հետաքրքիր Պարոն Մինասյան, մի րոպե։ Պարոն Մխիթարյան, հայերեն, հայերեն։ Ինքը չի լսել, որ Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Արցախը Ադրբեջանի մաս։ Ապրեք։ Դուք լսել եք, պարոն Ղազարյան։ Ասեցիք։ Պարոն Ղազարյան, դուք լսել եք։ Ես շատ բան եմ լսել։ Դուք լսել Ասեցիք։ Հիմա լսեք ուշադիր։ Պարոն Մխիթարյան, ես վերջի անգամ ասում էլ չեմ ասել։ Վերջինը, ուլտիմատումներով մի խոսեք, պարոն Ես ուլտիմատում, ես խնդրում եմ ձեզ, հարգեք դիմացիներին։ Ես խնդրում եմ, կպատասխանեք իմ հարցին, որպես Հարգեք, ոչ, ես ձեր հարցին չեմ դուք կարող եք գալ ինձ հյուր, չեկաք։ Ես կպատասխանեմ։ Փաշինյան Նիկոլը լսել եք, որ Արցախը ճանաչել է Ադրբեջանի կազմը։ Լսեք։ Դու լսել ես, որ գյումրեցիները վճարել, որ Արցախը չծառայի։ Դուք լսել եք, որ Նիկոլ Փաշինյանը Արցախը ամենավատ տեղն էր։ Պարոնայք, ներողություն, պարոն Մխիթարյան, պարոն Մինասյան։ Փող կտային, որ Լռություն, լռություն, լռություն։ Հայրենիք ես ճանաչել։ Արցախի պատմական Անջատեք միկրոֆոնը։ Պատմական չէ, սուրբ հայրենիք ես Անջատում եք միկրոֆոնը։ Գնա, կարող ես Սուրբ հայրենիք ես ճանաչել, որը քո ղեկավարը ճանաչել է Ադրբեջանի մաս, որը քո ղեկավարը ճանաչել է Ադրբեջանի մաս, որը քո ղեկավարը Պարոն Մինասյան, չեք կարող խոսել, խնդրում եմ, լռեք, լռեք։ Պարոն Մինասյան, հարգեք գյումրեցիներին, մի խոսեք։ Այ մարդ գյումրեցիներին մի Պարոն Մխիթարյան, կամ մենք հարգում ենք, կամ չենք անում շարունակում։ Ինչը չեք շարունակում, պարոն Հարգում ենք, չեք հասկանում ինչ եմ խոսում։ Խոսափողս միացած է։ Չէ, անջատած է։ Չէ, դե միացել է։ Պարոն Մխիթարյան, ինձ Եստեղ նայեք մենակ մի դուք րոպե։ չպիտի խոսեք։ Բա մենակ դուք պիտի խոսաք։ Չէ, բայց Դե, բայց միացրեք։ ես եմ Ձեր ասում։ միկրոֆոնը միացրած է։ Եթե Միացրեք։ հարգում եք մնացածին, շարունակում ենք։ Մնացածին հարգում եմ։ Ուրեմն տեսեք, չենք խախտում ֆորմատը, պարզ է։ Դուք ձեր մի րոպեն խոսացիք, ինքը պետք է մի րոպեն խոսա, ուրիշ ձև չի լինելու։ Շարունակեք։ Սուտ խոսեց, էլի ընդհատելու եմ։ Կուզենա սուտ խոսա, կուզենա Չէ, Հայաստանի Հանրապետությունը սուտ շատ է խոսվել։ Սուտ խոսեց, Դուք հիմա այս ժամանակը ծախսեցիք, ես Տիկին Դանիելյան, Խնդրում եմ։ ձեր խաթր, հարց չկա։ Վերջ։ Դուք ձեր արձագանքի հնարավորությունը կունենաք և հարց տալու հնարավորությունը։ Հիմա խնդրում եմ չխանգարեք իրար։